Չեք քվեարկել։ Տեսեք, Սահմանադրական դատարանում առ 2020 թվականի հունիսի 26-ը, այսինքն մինչև Սահմանադրական փոփոխությունների ուժի մեջ մտնելը, որևէ խնդիր չի եղել քվորումի իրավազորության հետ կապված, որոշումների կայացման հետ կապված եւ Սահմանադրական դատարանը իր բնականոն գործունեությունը իրականացրել է։ Սահմանադրական դատարանում ստացված իրավիճակի վերաբերյալ 3 խումբ հարցեր, որի վերաբերյալ ես իմ հանրային կարծիքը հանրայինորեն իմ կարծիքը ներկայացրել եմ, դրանք 3 խումբ հարցեր են։ Մանրամասի հիմա չեմ ներկայացնի, որովհետև դա 1-2 րոպեվա ներկայացնելու խնդիր չի, բավական մանրամասը անդրադարձ կատարել եմ, դրանք 3 խումբ հարցեր են, որոնք պայմանավորված են Սահմանադրական փոփոխություններով, Սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխություններով եւ Սահմանադրական դատարանի բնականոն գործունեության կազմակերպման հետ կապված հարցերով։ Եվ դրանով պայմանավորված այդ հարցերը հանգամանալիս մանրամասն գործընկերների ներկայացվել է, այդ թվում նաև բնականոն գործունեությունը կազմակերպելու պատասխանատուի հետ եւ առաջարկները կատարվել այդ խնդիրները հանգուցալուծելու առումով։ Բնականաբար այս ամենը իրավական տիրույթում լուծումներ քննարկելու համար այդ լուծումների պատասխանատուների հետ որևէ քայլ չի կատարվել այդ ուղղությամբ, որպեսզի խնդիրը հանգուցալուծվի եւ սպասում ենք առ այս պահը, որպեսզի այդ հարցերը իրենց լուծումները ստանան։ Եվ Սահմանադրական դատարանը վերջացնեմ, Սահմանադրական դատարանը իր օրինական գործունեությունը, Սահմանադրական արդարադատությունը, Սահմանադրական առաքելությունը իրականացնի։ Այսինքն այս պահին անօրինական է գործունեությունը, Տիկին Պետրոսյան, Սահմանադրական դատարան։ Առավել քան հստակ ձեզ պատասխանեցի։ Տիկին Պետրոսյան, ինչպես եք կարծում, այս նոր կազմով Սահմանադրական դատարանը ավելի մեծ վստահություն ունենա քաղաքացիների մոտ, քան դա։ Ես տեսեք Սահմանադրական դատարանի գործունեության եւ նրա վստահության հետ կապված հարցերին էլի նորից իմ կարծիքը ներկայացրել եմ, հայտնել եմ։ Եվ վստահության հետ կապված հարցը պայմանավորված է նախև առաջ նրանով, թե նաև ինչպես է դա գեներացվում քաղաքական ուժերի կողմից, ինչպիսի շեշտադրումներով են դրանք ներկայացվում, ինչ նպատակներ են հետապնդում։ Բնականաբար Սահմանադրական դատարանի գործունեության վստահության հետ կապված հարցերը առաջիկայում թե ինչպես էին պատկերացնում եւ ինչպիսին ստացան եւ ինչպիսին կլինի, նույն ձևով թող տան, տեսնենք համեմատությունների մեջ ինչպես կլինի։ Ճգնաժամերի մասին ինչ կարծիքի եք, նոր ճգնաժամ կա։ Հիմա ըստ ձեզ դա կարի վերջո թե ոչ եւ արդյոք այսօրվա նիստով լուծվում է ճգնաժամի հարցը։ Ճգնաժամի հետ կապված ես արդեն պատասխանեցի, որ մենք առ 2020 թվականի հունիսի 26-ը ճգնաժամ չենք ունեցել, որտեղ Սահմանադրական դատարանը բնականոն իր գործունեությունը իրականացրել է եւ Սահմանադրական դատարանի գործունեության արդյունքում հանրային իշխանության այլ ճյուղերի գործունեության, բնականոն գործունեության հետ կապված որևէ խնդիր չի առաջացել եւ Սահմանադրական դատարանը իր առաքելությունը իրականացրել է։ Ինչ վերաբերում է հաջորդող իրավիճակներին, դրա վերաբերյալ ես արդեն պատասխանել տվեցի։ Չեմ կարող պատասխանել, թե այսօրով մենք կունենանք հանգուցալուծում, թե ոչ։ Այնուամենայնիվ այն հարցադրումները, որոնք որ բարձրացված են Սահմանադրական դատարանի գործունեությունը օրինական դաշտում տեսնելու հետ կապված, որևէ քայլ չի կատարվել։ Տիկին Պետրոսյան, ինչ կարծիքի եք Սահմանադրական դատարանի նոր ընդդիր դատավորների Արթուր Վաղաշյանի, Եվանդ Խունտկարյանի եւ Էդգար Շատրյանի մասին եւ կարծում եք, որ նրանք այսպես ասենք արժանի փոխարինողներ էին նախկին։ Որևէ տեսակ այդ կոռեկտ չեմ համարում հնչեցնելու համար մարդկային առումով որևէ մեկի հետ, ոչ միայն ձեր թվարկած 3 գործընկերների, այլ նաև մյուսների մասով որևէ խնդիր չունեմ։ Ինչ վերաբերում է որպես Սահմանադրական դատարանի դատավորի, թույլ տվեք իմ կարծիքը չբարձրացնել չեմ։ Տիկին Պետրոսյան, եւ դուք Հրաչ Թոմասյանի հետ երկար ժամանակ այստեղ աշխատում եք, միջև նոր տեխնատուների արդեն ընտրվել է, արդյոք դա այսպես որպես դες համար լինելու է սկզբունք առաջնորդող, եթե օրինակ Հրաչ Թոմասյանը եւս լինի ՍԴ նախագահի տեխնատուների շարքում, դա ձեզ համար կարևոր նշանակություն ունենալու է, որի հետ եք աշխատում։ Գիտեք, նախ եւ առաջ պետք է տեսնենք տեխնատուությունը լինելու է թե ոչ, առաջադրում լինելու է, ինքնառաջադրում լինելու է թե ոչ, որից հետո կարծում եմ էլի առիթ կունենանք այս հարցերի մասին ասելու տեսակետներ արտահայտելու։ Փաստը նա է, որ Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թոմասյանը իշ պաշտոնավարման 2 տարիների ընթացքում իր գործունեությունը իրականացրել է այնպես, որ Սահմանադրական դատարանի բնականոն գործունեության առումով մենք որևէ խնդիր չենք ունեցել, ստացվել են նորմալ մարդկային աշխատանքային փոխհարաբերություններ։ Սահմանադրական դատարանը վերջին 2 տարիների ընթացքում բոլորը դեր քաչտեղյակ է, գիտեք ինչպեսի բարդագույն իրավիճակներում է եղել եւ այդ ընթացքում մենք մեր մասնագիտական առաքելությունը, մեր
Սահմանադրական առաքելությունը սահմանադրական արտարադրություն իրականացնելու առումով կարծում եմ իրականացրել ենք Հրայր Թոմասյանի որպես սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնաբարման ժամանակահատվածում։ Եվ սահմանադրական դատարանում ոչ միայն իր գործունեությունը իրականացվել է մասնագիտական, այլ նաև բնականոն, ինչպես արդեն նշեցի, գործունեության ապահովման հետ կապված, այդ թվում նաև աշխատանքային պայմաններ ստեղծելու հետ կապված, որը նույնպես շատ կարևոր է արդյունավետ աշխատանքային գործունեություն իրականացնելու առումով։ Այնպես որ օգտվելով առիթից, ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Թոմասյանին իր երկու տարիների ընթացքում սահմանադրական դատարանի նախագահի պարտականությունները, լիազորությունները բարձր մակարդակով իրականացնելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև իմ երեք գործընկերներին, որոնց լիազորությունները սահմանադրական փոփոխությունների արդյունքում դադարեցվել են լիազորությունների ժամկետը ավարտված լինելու հիմքով։ Նրանք պատշաճ մակարդակով մասնագիտական բարձր որակների շրջանակներում իրականացրել են սահմանադրական առաքելությունը իրենց, սահմանադրական արդարադատություն։ Իրենք զբաղվում են իրենց խախտված իրավունքների վերականգնումամբ։ Տեսնենք իրադարձությունները ինչպես կզարգանա։ Կշարունակենք աշխատել էլի շնորհակալությամբ և գոհունակությամբ, կշարունակեմ իմ գործընկերների հետ աշխատել։ Ոչ, տեսնենք կյանքի ինչ ցույց կտա։ Արևիկ Պետրոսյան, դուք օրինականության հետ կապված ձևավորված դատանի համ հարցեր ունեք, որոնք դեռ չեք ստացել, մյուս կողմից էլ շարունակում եք ձեր աշխատանքը, սա նշանակում է, որ անկախ սահմանադրական փոփոխություններից, անկախ իշխանության թված գնահատականներից, անկախ ձևավորումից դուք շարունակել եք աշխատել այս դատարանում և խնդիր չունեք։ Ես չեմ կիսել իմ մեկ գործընկերոջ մոտեցումը, որը ևս սահմանադրական դատարանի օրինականության հետ կապված, լեգիտիմության հետ կապված խնդիր ուներ և բացարձակապես սահմանադրական դատարանի աշխատանքներին չէր մասնակցում։ Իմ մոտեցումը այդպիսին չէ։ Իմ մոտեցումը հետևյալն է, որ ես իմ գործընկերների հետ պետք է շարունակեմ ներկայացնել իմ տեսակետները, իմ մոտեցումները, իմ դիրքորոշումները, իրենց տեսակետների վերաբերյալ իմ կարծիքը և կտեսնեմ ինչպես կզարգանա իրադարձությունները, ըստ այդմ իմ սահմանադրական առաքելությունը ես կիրականացնեմ, աշխատանքներին մասնակցություն ես ունեցել եմ և շարունակելու եմ ունենալ անկախ այս կամ այն կարծիքի կամ մոտեցման, թե արդյոք նման իրավիճակների պարագայում դա պետք է լինի, միայն դա չի պայմանավորված քվեարկությամբ, էլի եմ կրկնում, հարցեր են, որոնք որ սահմանադրական դատարանի գործունեության օրինականության հիմք ստեղծելու համար պետք է լուծվեն և պետք է լուծվեն օր առաջ և այդ խնդիրները էլի կրկնեմ երեք խումբ են պայմանավորված սահմանադրական փոփոխություններով, սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխություններով և սահմանադրական դատարանի բնականոն գործունեությունը ապահովողի գործողություններով, որոնք ես իրավաչապ չեմ համարում։ Դուք նշեցիք, որ Հրայր Թոմասյանը պաշտոն կատարել է իրազորությունները, բայց մյուս կողմից հարցազրույցներում հիշում ենք, որ նա քաղաքական հայտարարություններ էր անում և այդ մասին խոսում էին, թե գործիչներ տարբեր, թե իրավապաշտպաններ, արդյոք կոռեկտ էր, երբ ՍԴ նախագահը քաղաքական հայտարարություններով էր հանդեսվում։ Կարծում եմ, որ հայտարարությունները քաղաքական են եղել, թե քաղաքական չեն եղել, դա սուբյեկտիվ ընկալման շրջանակներում կարող է լինել, իսկ ինչ վերաբերում է պարոն Թոմասյանի կողմից կատարված հայտարարություններին, պարոն Թոմասյանի կողմից կատարվել են այն հայտարարությունները, ինքը ինչը նպատակահարմար է գտել, և մնացած ախոնը ես պատասխանեմ։